Ce ți-a fumat? Alcool gen, dar nu. E cu alt rând. Vezi? Inci arzi? 400 rând. E cu alt rând? 400 rând. Mi-a te ciuptat. Mi-a te ciuptat. Am mai văzut. Este cani ata? A cani ata ce Ce să dăm destul, ne răsunem ca. 12,000 Ինը ռիմոր քուր ջան, լավ կլինի։ Մեկնել հիվանդա է շմայա գալքը։ Ինչ ու դեռ չի աշխատում, ո՞նց է աշխատում։ Էս տանջանք չի, էս իմացի քո տղան քեզ ա տալի։ Էս դու աշխատում ես։ Արդեն աշխատել չեմ կարելի։ Գնացի։ Մարի գնա, մեր 3 տարեկանից աշխատել եմ։ Իմացի քո տղեն քեզ փող տվեց, իսկ շատ Thank you.